Սկիտեք, համայնքը մենաբանական ճակատը մի քանի ամիս առաջ ստեղծվեց զուտ դրա համար, որ մենաբանական խնդիրները բոլորի դարձին կարծանում է, որ շատ շատ են Հայաստանում, և այդ աշխատանքը համակարգելու, ավելի կազմակերպված պայքարելու համար, ոչ թե մենակացին է, որ դեղ այն դնում պայքարում ես, այլ ավելի կազմակերպ, որով իսկավես հետ, որ նայում ես Հայաստանի քարտեզին և տեսնում ես ինչքան խնդիրներ կա, պետք է կազմակերպված պայքար, դրա համար ստեղծվեց համայնքը մենաբանական ճակատը, և դրա դրամաբանական հետևանքով մենք այցելություն կազմակերպեցինք Սյունիք 5 օր, այցելեցինք հանքավայրերը գործով, այցելեցինք մի քանի վայրեր, որտեղ լիցենզիաներ կան տրված աշխատանքների հետամուտիներու համար, այցելեցինք փոչամբարները գործով և չգործող փոչամբարները, իրականում պատկերը ահագին ողբալի է, և հենց նաև դա է բնապահպանական ճակատի գլխավոր առաքելությունը, որ հանրությանը իրազեկեն այսօրվա Հայաստանի այդ խնդիրները, որը բացարձակ մարդիկ տեղյակ չեն, չգիտեն, մարդիկ պարզապես լսել են, որ կա ոչամբար, կա հանք, բայց ոչ մի ձև չգիտեն դրա արդյունքը և դրա վնասները ժողովրդի վրա ինչ է կատարվում, այսինքն գլխավոր խնդիրը այսօր իրազեկումը քաղաքացուն, նույնիսկ այդ քաղաքացուն, որը շատ մոտիկ, այսինքն գաղանում ապրող մարդը ինքը չգիտի իր գլխի վերևի հանքը, իրան ինչ վնասները տալիս և ինչ է կատարվում այնտեղ։ Եվ շատ կարևոր մի հարց, որ այդ ամեն ինչը պետք է բարձրացվի հանրային օրակարգ, որ բացի վերագրողները, նաև պատկան մարմինները, կառավարությունը, անձինս մեր ասած բնապահպանման նախարարությունը, որը չի գործում Հայաստանում, ինքը տեսնի այդ հարցերը, որ հանրությունը մտցնում է դա օրակարգ, և իրանք փորձեն լուծումներ գտնեն, և եթե իրանք չգտնեն այդ լուծումները, հաստատ հանրությունն է գտնել լուծումները, որով շատ որ հասական է պահը, և սա միակ այցը չի լինելու, Սյունիք ոնց որ մենք այցելեցինք, և այս ամեն ինչը որ վերել ենք, իդեպ միակ պետք է հիշեմ, որ YouTube-ում հայտնվեց մի նյութ, որը նկարահանվել էր արհերոստանգերության կողմից Սյունիքի աղետի մասին, հանքարդյունաբերության և ոչամբարների, այդ նյութը մենք արդեն բարեբախտաբար հասցրեցինք մեր համակարգչի մեջ պահել, որով այդ նյութը արդեն ջնջվել է, չկա, հալածել են այդ մարդկանց, ովքեր աշխատել են այդ նյութի վրա, ասել են նմանատիպ նյութեր բիրի չի հայտնվի համացանցում, այսինքն եթե կառավարությունը աշխատում է ծածկել այդ նյութերը, որ հանրությունը չի իմանա ինչ է կատարվում Հայաստանում, առավել ևս Սյունիքում, մենք դա բարձրացնելու ենք, և ոչ միայն Սյունիքի հատվածում, որով երբ որ այսօր քարտեզը նայում ես, Սյունիքը ուտում են, հասնում են Ամուսար, Վայոց ձոր, հետո հասնում են արդեն Թեղուտ, և այդպես Հայաստանի ամբողջ մասշտաբով, վերջում մնալու ամենատ Երևան և Արարատյան դաշտակար։ Սա մեր այցի նպատակն է, մի քիչ մանրամասների մասին ես խոսքը կտամ իմ ընկերոջ Լևոն Գարասյանին։ Բարև ձեզ,